Հարցերը շատ են, բայց ես առանձնացրել եմ 5 հարց, կառաջարկեմ արձանագրեք, որ անդրադարձ կատարվի հարցերին։ Առաջին հարցը վերաբերում է Մադրիդյան սկզբունքների վերաբերյալ ձեր այսօր կատարած պնդումներին, ինչպես նաև օրեր առաջ էլ կատարված պնդումներին, իմ կարծիքով դա մտաշահարկման դրսևորում է։ Առաջին հարցը հետևյալն է. Մադրիդյան սկզբունքների որևէ կոնկրետ դրույթ կարող եք նշել, որով Հայաստանը իբր թե Արցախը ճանաչել է Ադրբեջանի կազմում։ Ես ուզում եմ ընթերցել այս սկզբունքների հենց նախաբանի և առաջին կետի հատվածը։ Հղում կատարելով Հելսինկյան եզրափակիչ ակտի մասնակից պետությունների միջև հարաբերությունների ուղղորդող սկզբունքների հռչակագրին և մասնավորապես երկրորդ հոդվածին ուժի կամ ուժի կիրառման սպառնալիքից խուսափելու, չորրորդ հոդվածին պետությունների տարածքային ամբողջականության և 8-րդ հոդվածին իրավահավասարության և ժողովուրդների ինքնորոշման վերաբերյալ առաջին կետով արձանագրվում է. ԼՂ-ի վերջնական իրավական կարգավիճակը կորոշվի պլեբեսցիտի միջոցով, որը Լեռնային Ղարաբաղի բնակչությանը ընձեռում է կամքի ազատ և իրական արտահայտում։ Պլեբեսցիտի ժամկետներն ու մանրամասները կողմերը կհամաձայնեցնեն ապագա բանակցություններում, ինչպես նկարագրված է 9-րդ կետում։ Լեռնային Ղարաբաղի բնակչություն ասելով հասկացվում է 1988 թվականի ազգային համամասնություններով Լեռնային Ղարաբաղում ապրող բոլոր ազգերը, այնպիսի էթնիկ համամասնությամբ, ինչպես եղել է մինչև հակամարտության սկիզբը։ Ինչպես նկատեցիք, ժողովուրդ և բնակչություն հասկացությունը այս փաստաթղթով նույնականացված է ինքնորոշման իրավունքի հստակ իրացմամբ։ Երկրորդ հարցը վերաբերում է հետևյալին. Մադրիդյան սկզբունքների, այդ թվում Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի անվերապահ պաշտպանությունը, պարոն Փաշինյան, արձանագրված է եղել նաև ձեր քաղաքական ուժի նախընտրական ծրագրում։ Հիմա դուք, երբ կատարում եք հակառակ պնդումներ, արդյոք համարում եք, որ հիմա դուք լեգիտիմ եք, երբ որ ձեր նախընտրական ծրագրում ասել եք մի բան, հիմա տարի ու կես հետո պնդում եք այլը։ Երրորդ հարցը, ինչու է ձեր աշխատակազմը խախտում օրենքը։ Այս հարցերի վերաբերյալ դեռևս 2022 թվականի հոկտեմբերի 6-ին ազգային ժողովի պատգամավորներով գրավոր հարցում ենք ուղարկել։ Մի քանի անգամ ազգային ժողովի աշխատակազմից ճշտել ենք։ Պատասխանը հետևյալն է։ Ձեր աշխատակազմից եկած, որ մենք հրահանգ չունենք պատասխանելու։ Ինչ է սա։ Պատգամավորի իրավունքի ուղիղ ոտնահարում։ Չորրորդ հարցը վերաբերում է դատաիրավական բարեփոխումներին, ես խնդրեմ ըմբռնումով մոտենալ իմ ժամանակի առումով։ Կարող եք նաև արձագանքի ժամանակ ես երկուսը։ Ասեմ, որ հետո արձագանքի կարող անդրադառնալ չառաջանա։ Դատաիրավական բարեփոխումների լույսի ներքո արդյոք որպես գործադիր իշխանության մարմին համարում եք, որ քննչական մարմինները պետք է լինեն ձեր ենթակայության տակ, արդյոք դրանով չեք վտանգում, վնասում և խախտում այս մարմինների անկախության և օբյեկտիվ գործելու սկզբունքը։ Իդեպ, պարոն Մինասյան, ներողություն, էլի ակնհայտ է, չէ՞ որ այսքան հարց հնարավոր չի միանգամից պատասխանել։ Արձագանքի ժամանակ հաջորդ հարցերը կհնչեցնենք։ Շնորհակալ եմ, պարոն Մինասյան, հարցի համար։ Այնքան այսօր այնքան դիպուկ հարցեր եք տալիս, անկեղծ եմ ասում։ Ուրեմն պլեբեսցիտ և հանրաքվե։ Այս բառը մասնավորապես Կազանյան պրոցեսի առանցքային բանավեճերից մեկն է եղել։ Որովհետև Հայաստանը և կարակ այդ ամեն չստուգ, այսինքն գիտեք էլ 100% 100 անգամ քննարկվելը։ Հենց Ադրբեջանն ասել ինչ հանրաքվե։ Պլեբեսցիտը ի՞նչ է։ Պլեբեսցիտն է նա, որ պետք է գնանք մի հատ պատտվենք, հարցնենք ինչ կա, չկա, ով ինչ կարծիքի ա, վերջում գանք որոշում կայացնենք։ Հայկական կողմի դիրքորոշումը եղել ա, որ չէ, դա պետք ա լինի հանրաքվե։ Դուք ասցիք, որ տեսակ, որ ժողովուրդ և բնակչության հասկացությունը նույնականացված է։ Ոչ, չտեսա։ Եվ շատ եմ կարդացել, մի քանի անգամ եմ կարդացել, այդպիսի բան չկա գրած։ Տեսեք,
Դուք ձեր հարցին պատասխանեցիք։ Ասցիք, որ հանրաքվեի ժամկետները եւ այլ մանրամասներ կողմերը կհամաձայնեցնեն հետագայում կամ կքննարկեն հետագայում։ Բայց եմ ասում, եթե 91 թվին կողմերը ովքեր են, Ադրբեջանը, Հայաստանը, հələ Ղարաբաղն էլ չկա, եթե 91 թվին մեր դիրքորոշումն ենա, որ Ղարաբաղը Ադրբեջանի կազմում չի եղել, ինչ ենք Ադրբեջանի հետ քննարկում ժամկետները եւ այլ հարցեր։ Ադրբեջանն էլ ասում է շատ լավ, ինձ այդ ժամկետներ եւ այլ հարցեր եք քննարկում։ Ես ասում եմ, որ պլեբիսցիտա թե հանրաքվեա, պետք է տեղի ունենա 100 տարի հետո։ Եվ դուք ճանաչել եք իմ Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցիների իրավունքը։ Շատ լավ, իրանք կվերադառնան, որովհետեւ դուք ճանաչել եք, որ Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչության ազատ կամ արտահայտությունը պետք է արտահայտի համաժողովրդական հանրաքվեն։ Ուրեմն ամբողջ բնակչությունը պետք է Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչությունը լինի։ Բայց ես ձեզ ուրիշ բան ասեմ, որ այսքան բան ենք արել, խորացել ենք, էլի խորանանք։ Լեռնային Ղարաբաղից ժամանակին 88 թվին, 89 թվին դուրս են եկել երկու ադրբեջանցի։ Եվ նրանք դուրս են եկել, հետո 30 տարի հետո ունեն 6 զավակ և 12 թոր, իրանք էլ մահացել են։ Ո՞վ է մասնակցելու այդ հանրաքվեին և պլեբիսցիտին, ո՞վ է մասնակցելու։ Համամասնությունը ճիշտ եք ասում, ես եմ իմ հիշատակած մի բանում, մի նիստում, մեջբերում եմ արել անուղակի, առանց գաղտնիությունը խախտելի, Սերժ Սարգսյանի գրած մի նամակի մասին, որ ինքը ասում է, մի րոպե, բայց մենք այն ժամանակ պայմանավորվել ենք, որ պետք է համամասնություն լինի, ես ոնց որ այս համամասնության թեման դուրս է գալիս, այդ պրոբլեմա, որովհետև լրի դեֆորմացվում է իրավիճակը, հաջորդը, ես ինչ տարբերություն է, դե երկար տվիք, ես էլ չտեղավորվեցի հարցի պատասխան, ես ինչ տարբերություն է ժողովուրդ և բնակչություն, համաժողովրդական հանրաքվեն որտեղ պետք է տեղի ունենա։ Հոկտեմբերի 6-ին, անկեղծ ասած, կամ չգիտեմ, կամ չեմ հիշում ինչի մասն եք ասում։ Հեսա գնանք նամակները տեսնենք, ինչի։ Շատ լավ, իսկ քնչականների հետ կապված հարցը անկեղծ ասած չհասկացա, որովհետև ընդհակառակը, մենք ՊԵԿ-ի քնչականը հանել ենք, տարել ենք դրեք քնչական կոմիտեում, և այսօր ընդունված և գործող օրենսդրությամբ նաև ազգային անվտանգության ծառայության քնչականն է գնալու քնչական կոմիտե, որը ո՞նց երկու տարի հետո, հունվարի 1-ից 2024 թե 25 թվի, այսինքն ինձ ենթակա մարմնից նաև պետական եկամուտների կոմիտեից էլ ենք հանել։ Ավարտեցիք, պարոն Բաշի։ Ո՞վ է կառավարությանը ենթակա։ Արձագանք։ Քնչական կոմիտեին ենթակա չի կառավարություն։ Պարոն Փաշինյան, լեգիտիմության հարցին կընտրեմ անդրադառնակ, հիմա տեսեք դուք առաջի հարցի շրջանակներում նշեցիք, այդ բոլոր հարցերը հստակ կարգավորված են, պլեբեսիտը պարտադիր իրավական կատարման ուժ ունեցող փաստաթուղթ է, որն ամրագրված է նույն սկզբունքներում, այն համամասնությամբ, ինչ համամասնություն, որ 88 թվականին է եղել, անկախ նրանից քանի զավակ ունի ադրբեջանցին, համամասնությունը չէր կարող խախտվել, և դա սկզբունք է, որ ամրագրված է։ Եվ երկրորդ կարևոր հանգամանքը, տեսեք, հարցերիս քնչականի վերաբերյալ, հարցը նրանում էր, որ մենք ստացել ենք նաև պաշտոնական տեղեկատվություն, նույն պետական դավաճանության և մնացյալ հոդվածներով, քանի հանրային քրեական վարույթ է հարուցված, 20 քրեական վարույթ է հարուցված, արդյոք այս վարույթներով դուք ներգրաված եք կամ հարցակնվել եք։ Եվ վերջին հարցը վերաբերում էր սահմանադրական երկու մարմիններին, մեկը
հանրային խորհուրդն է։ Ինչպես տեսնում ենք, 2021 թվականի ընտրություններից հետո այս մարմինը ուղղակի չկա։ Ոչնչացված է, չի ձևավորվել, ինչ է կատարվում։ Եվ երկրորդը նույն անվտանգության խորհուրդը։ Երբ որ խոսում ենք համահայկական ռեսուրսների համատեղման, համընդգրկուն մոբիլիզացիայի միջոցով հնարավորինս անվտանգության համակարգերում աշխատացնելու ուղղությամբ, արդյոք անվտանգության խորհրդի այսօրվա կարգավիճակը եւ եղած ձևաչափը հնարավորություն տալիս է ոչ միայն ընդդիմությանը, նաեւ հանրության այն հատվածին, որը ունակ է ներգրավելու անվտանգության ապահովման հարցում, լիարժեքորեն իրացվի։ Պամինասյան, այսօր անվտանգության խորհրդի լիազորություններն ու շրջանակը դուք եք որոշել։ Իշխող թիմի անդամ լինելով, սահմանադրություն ընդունելով, ես ինչ անեմ։ Հիմա ուրիշ բան անենք, ասեք սահմանադրությունն էլ խախտեցիք։ Ղարաբաղի Մադրիդյան սկզբունքների հետ ձեր ասացին, որպեսզի շատ կոնկրետ արձագանքեմ, Մադրիդյան սկզբունքները ընդունվել են 2007 թվականին, լուծեիք, շողջան, այդքան լավ էր ամեն ինչ, լուծեիք, բայց 10 տարի, 10 պլյուս 1 տարի, ով է խանգարել, դրա փոխարեն Սերժ Սարգսյանն եկել է այս ամբյունից արել, էլի պետք է ասեն նախկինների մասին, չէ, Մադրիդյան սկզբունքներից հետո եմ ասում, այդքան լավ էր ամեն ինչ, պարզ էր, հստակ էր, լուծեիք, ժողովրդյան, Սերժ Սարգսյանն եկել ստեից ասել է, որ բանակցությունները հույս չեն տալիս, ավելի ճիշտ կանդգնած են, որովհետև Ադրբեջանի ակնկալիքները անիրատեսական են եւ անընդունելի մեզ համար, եւ այլևս հույս չունենակ, որ բանը Ադրբեջանը պատերազմով չի փորձել լուծել։ Լուծեիք, ժողովուրդ ջան, ես այնքան երջանիկ կլնեի, որ դուք տենց լուծեիք, մենք էլ 2018 թվականին ստանձնեինք լուծված իրավիճակով, կամ էլ հա, ավելի լավ, ավելի լավ։ Թե չէ մենք այս բանից, իրավիճակից բան ենք, այտենց երջանկությունից մեռնում ենք, էլի։ Ժողովրդի ընտրությունը կատարել է։ Չէ, թողեք գոնե կարճ պատասխանեմ հարցերին։ Ես քննվել եմ, թե չեմ քննվել, այո, քննվել եմ, հարցաքննվել եմ շատ մանրամասը, ինչքան պետք է, քան է կհարցաքննվեմ, հույս ունեմ քննի չանձնաժողով, դուք խնդրում եմ եկեք ինձ հարցաքննեք։ Անդեղ ժամանակի սահմանափակում կա, բանի, ռեգլամենտի ստեղին նման։ Եկեք հարցաքննեք քննի չանձնաժողովում։ Հանրային խորհուրդը, նույն հանրային խորհուրդը, որի նախագահը ես 2018 թվականից հետո ի հեճուկս իմ բազմաթիվ թիմակիցների, որ մի արա այդ բանը, ձեր ապագա վարչապետի թեկնածուին նշանակել եմ հանրային խորհրդի նախագահ, որի լիազորություններն է կառավարությանը խորհրդատվություն տալ։ Եվ ես ինձ մի բան եմ հանձնարարել, ասել եմ, ժողովուրդ ջան, ես Ղարաբաղի հարցում պրոբլեմ է, խնդրում եմ, խելքի տվեք, մեզ խորհրդատվություն տվեք, մենք ես Ղարաբաղի հարցը ոնց լուծենք, դուք ձեր բանին, վարչապետի թեկնածուին հարցրել եք, բա ի՞նչ խորհրդատվություն տվիր դու բանին, կառավարությանն ու վարչապետին, լավ է կավ ասես, ժողովուրդ, Ղարաբաղի հարցում պրոբլեմներ կան, ըստ էության կարճ ներկայացնելով, թե ինչ, խորհուրդ տվեք, ինչ անեմ ես, ժողովուրդ ջան, որովհետև չեմ խնդրում, դա ձեր սահմանադրական լիազորությունն է, եթե որևէ մեկը եկել է մի բան ասել, նույնն էլ հանրային խորհուրդը, բայց հանրային խորհուրդը կարևոր է, որ հանրային խորհուրդը ինձ ինչով է դիմել, բակլնի բենզինի չեկերը շատ լինեն, բակլնի ավտոն սենց լինի, բակլնի բանը պագրիշկեն փոխենք, բակլնի այս շենքում չնստենք, այն շենքում ավելի հարմար է, մեծ ողբերգություն չի, հանրային խորհուրդը չկա, կմտածեն կլինի։ Հեսա նորից նույն կազմով կվերադարձնենք հանրային խորհրդին։ Հա, լեգիտիմության հարցին, ընտրությունների արդյունքներով է լեգիտիմությունը որոշվում, դուք էլ փառք Աստծո մի քանի անգամ այդ լեգիտիմությունը դրել եք կասկածի տակ, դա էլ ինչ-որ ձևով նաև պլեբեսցիտ է, չէ, որ ասել եք, ժողովուրդ ջան, եկեք փակենք հրապարակները, այս ապիկար իշխանությանը քշենք, ձեր գործողությունների արդյունքում նաև վերահաստատվել է այդ լեգիտիմությունը և անդադ վերահաստատվում, բայց դե յուրե ընտրությունների արդյունքներն են, դրանց հետո թիմ ընտրություններ են տեղի ունեցել, հա, պարտվել ենք շատ տեղերում,
շատ տեղերում էլ հաղթել ենք։ Եվ գիտեք ինչ։ Շատ լավ, շատ լավ։ Դե գիտեք, ՀՀ կառավարությանը Պապկենցունյան չեմ բացառում, որ սխալվել ենք, բայց ես էլի չդիմացա, էլի բան արի, տենց կիսա սուր բաներ ասացի, էլի ներողություն եմ խնդրում, այսօր պտի, այսօր էտ օրը չէր, բայց էլի չդիմացա։